Նախ կներկայանանք ձեր անունը, քանի որ այստեղ եք, ինչու եք հացադուլ անում։ Բարամա, Ազգանունը Սիգրայանը, ամսի 20-ից ստեղ եմ, կարգախոսը մեկած մետություն, ուզում ենք ստեղ հասկանանք մենք մեր տարիքով, չգիտեմ ոնց ասեմ, ոչ բուսակությունը, ոչ իմը, մենք ոչ իմը չեմ ես, ոչ պտես կապ չկա, բայց ընդհանուր ուզում եմ ստեղծենք, հավաքվենք, մի հատ ազգային միտք ստեղծենք, շարժվենք այդ մտքով, դուրս գանք ես կեղտոտ ճղճին վիճակից։ Իրավիճակի հանգուցալուծում ինչպես եք տեսնում, ինչ պետք է արվի։ Հանգուցալուծումը դի շատ բարդ է, չգիտեմ ոնց եմ տեսնում։ Այն կողմում էլ են հացադուլ անում, երբ ու երիտասարդներ, վստահ եմ ձեր մեջ։ Չեմ մեկնաբանում, չեք ուզում միանալ։ Չէ, ես դեռ ստեղ նստած եմ, չեմ միանալ ոչոքին, ես ստեղ նստած եմ։ Այսքանի օրը, ասենք, մոտեցել են քաղաքացիները, ինչ արձագանքներ են։ Մենք շփվել ենք իրար հետ, խոսացել ենք, պտենց։ Արդյունք կա, տալիս է արդյունք հասել։ Դե բավոր չի անում, մարդի, արդյունք, մարդիկ գալիս են, տենում են, կայնում են, շփվում են, եթե շփվում են, իրանց համար անիմաստ է շփվում, ուրեմն ես չեմ կարող ասել, իրանց արդյունքը ինքն շփվում են մարդի, գալիս են, խոսում են երկար ժամանակ, այնում են խոսում են բոլորին։ Ես ճիշտ ասած չհասկացա, դուք հացադուլ եք անում, ասում եք վատ վիճակը երկրում։ Հա, բա ո՞նց։ Լավ, հացադուլով արդյունք ի՞նչ արդյունք եք առնում։ Արդյունքը հավաքվել իշխանապետությունների։ Մարդիկ որ դիտակցեն, բայ ի՞նչ անենք, հասկացա։ Չէ, դուք չեք ասում, մենք չենք հասկանում այդ հացադուլը ինչի համար։ Հացադուլը ես այն ասեցի, հարությունը համախմբի, հա։ Հա, 150-ով բանկարան կանենք ախր։ 150-ով հարց չկա, 150 հոգի ունեմ, ես տնանում։ Քանի հոգի դուք համախմբում։ Որ ասեմ, սաղ ազգով ասում եմ, ազգով, մեկ ազգ, մեկ պետություն։ Սպյուրքը բան։ Սպյուրքը, բա պետքա բոլորս հավաքեն, եթե չենք ուզում կորցնենք մեր երկիրը, հարց չկա։